As you know, we have been working with Armenia. Թվականին ենք հիմնադրվել որպես Ավստրիայի գազմանկան և արդեն բավական ժամանակ Հայաստանի հետ արդյունավետ աշխատում ենք. And Armenia has been from the very beginning. Իսկ զանը Հայաստանին ուշադրություն ենք դարձնում մեր թիրախ տարածաշրջանից մեկներ։ That's why we have started from the very beginning to work through. Ենք գլխից աշխատում ենք ֆինանսական միջնորդ հաստատությունների հետ որոշակի ճյուղերում Հայաստանի։ Two issues that are of eager importance for us. Երկու խնդիր ունենք, որ երկուսն էլ հասարակապես մեզ առանց կարևորն է, առաջինը ՊՄԶ-ներին օգնելն է։ And the second issue is renewable energy. Երկրորդը վերականգնողական էներգիաներն են եւ էներգարտնահաբերությունը, որը ինչքան հասկացա, նույնքան կարևոր է Հայաստանում, ինչքան մեզ մոտ Ավստրիան։ That's why we have also signed with our Ընդհանրապես հետ բացեցինք վարկային գիծ, որը հենց այս երկու ասպարեզներին է կոչված օրենքակել։ These sectors that I just mentioned. That will have P2P talks. We are very glad that we can bring a More companies we had at the occasion. Ավելի մեծ պատվիրակություն է եկել մեր ֆեդերալ նախագահ դոկտոր Ֆիշերի 18 թվականի այցելության շրջանակներում. The commercial section of the Austrian embassy and the Austrian federal embassy. Այսօրնակ արդեն պատվիրակությունը առաքելությունը ամեն 2-3 տարին կազմակերպում է Ավստրիայի դեսպանության արտրային բաժինը եւ մեր արտոտնտեսական պալատը դաշնային. The interest for this mission is very high in Austria I told you շատ մեծ հետաքրքրություն կա այս առաքելության հանդեպ ինչպես արդեն ասացի պատկանալի է պատվիրակություն 18 ժառանգությունների կողմից հետաքրքրությունը ծածկել եւ արդեն եկել Հայաստանի կողմից ակնկալում ենք մոտավորապես 120 ժառանգությունների եւ ժառանգատերերի մասնակցություն մեր կազմակերպելիք հանդիպումներում Ավստրիայի զարգացման բանկի հետ աշխատում ենք 2013 թվականից ինչպես իմ գործընկերը նշեց ներգրավել եք 15 միլիոն ԱՄՆ դոլար փոքր միջին բիզնեսին, էներգետիկայի ոլորտին եւ էներգիայի խնայողությունների բնագավառում տեղաբաշխումներ կատարելու մարկերի տեսքով եւ կարող եմ նշել, որ ամբողջությամբ այդ 15 միլիոն դոլարը տեղաբաշխված է, այսինքն տրվել են վարկեր հիմնականում փոքր եւ միջին բիզնեսներին։ Ընդհանուր առմամբ մի քանի տեղեկություն ներկայացնեմ էներգետիկայի ոլորտում մենք երևի թե ամենաակտիվ ֆինանսական կառույցն ենք Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանուր առմամբ տրամադրել ենք 64 միլիոն ամերիկյան դոլարի վարկեր փոքր հեկերի զարգացման նպատակով շինարարության եւ վերազինման ինչպես նաև նպատակով ընդհանուր թվով 46 հեկ են ֆինանսավորվել այս պահին մեր պորտֆելը կազմում է 29 միլիոն դոլար եւ 29 հեկ այսինքն մնացածը իրենք ժամանակին վարկի սպասարկումը իրականացրել են եւ վարկը փակվել է։ Բացի դրանից էներգոխնայողության ոլորտում նույնպես ունենք տրամադրված վարկեր շուրջ 3 միլիոն ամերիկյան դոլարի։ Իհարկե դա էներգետիկայի ոլորտը եւ փոքր միջին ձեռնարկությունների վարկավորումը մեզ համար թիրախային նպատակ ունի եւ մենք շարունակելու ենք այդ ոլորտների ֆինանսավորումը ինչու՞ չէ նաեւ մեր գործընկերների ֆինանսական միջոցների օգնությամբ։ Եվ մի բան էլ ասեմ, ընդհանուր առմամբ այս պահին միջազգային ֆինանսական կազմակերպություններից ունենք ներգրաված 270 միլիոն դոլար, որի մեծ մասը ուղղված է եղել փոքր եւ միջին բիզնեսի վարկավորմանը։